անցած տարվա հատվածից մի փոքր հեռու է այս տարվա բռնկումը։ Ձուխը, որը անթափանց է դարձնում տարածքը եւ որի հոտը էկրանից այն կողմ է նույնիսկ հնարավոր պատկերացնել, այս շենքերի բնակիչները պարզապես շնչում են թթվածնի փոխարեն։ Նուբարաշենի քաղաքային աղբավայրն է, մեծությամբ հանրապետության ամենախոշորը։ Գրեթե 52 հեկտար տարածք զբաղեցնող աղբավայրի 31 հեկտարի վրա տարեկան 500 000 տոննայից ավելի աղբ է կուտակվում։ 3 հեկտարի աղբը կիրակի օրվանից այրվում է։ Աննախադեպ քամի էր 16 մետր վարկյանում, մենք չկարողացանք հրդեհի լայնամասշտաբության դեմը առնել։ Երեկվա համեմատ այսօր արդեն պատկերը լավ է, Վարդապետյանն է պատմում։ 3 հեկտար տարածքը 3 տեղամասի են բաժանել։ Տվյալ պահին 1 տեղամասը ամբողջությամբ հրդեհ աշիջվել է եւ հողային աշխատանքները իրականացվել, հողածածկ է արվել։ Երկրորդ տեղամասում հրդեհ աշիջումը ավարտված է, զուգահեռ ընթանում են հողային աշխատանքները։ Երրորդ տեղամասը էլի նույն ձևով 1 հեկտարի չափ է մնացել վերջնական հրդեհաշիջման աշխատանքների, մոտ 150 բեռնատար է սպահի դրությամբ հող է լցվել եւ կոնսերվացվել։ 2 օր դեռ հաստատ կպահանջվի, բայց հստակ ժամկետներ չի նշում Վարդապետյանը, անձրևներից, քամուց շատ բան է կախված։ Ռիսկերի գնահատումն էլ ենք արել ամեն ինչ, որպեսզի այս մասշտաբի չլինի եւ պարբերաբար փոքր օջախները մեր կողմից շուրջօրյա հերթապահությամբ, ինչպես նաեւ հողային կատարված հողային աշխատանքների արդյունքում մենք չենք ունեցել այսպիսի մասշտաբ։ Կարողացել են ամառվա ընթացքում վերահսկելի պահել, որ անցած տարվա մայիսի մեծ հրդեհը չկրկնվեր, բայց կիրակի օրվա քամին իրավիճակը դուրս բերեց վերահսկողությունից։ Ասում է, այդ օրվա քամին նույնիսկ ծառերը կարող էր արմատախիլանել եւ այդ ուժով տարածել է ամառվա շոգից կուտակված մեթան գազի մեծ քանակը կրակի տեսքով։ Թեդեր ինչքան այսպես ոչ սանիտարահիգենիկ պայմաններում կկուտակվի աղբ ու կդառնա շնչելու օդ Երևանի բնակների համար, անորոշ է։ Ռիսկերի գնահատում կա, ուսումնասիրվում է։ Այսինքն շոշափելի ոչ մի բան դեռ չունենք, դեռ միայն հլը ուսումնասիրում ենք։ Այս պահին ծրագրեր կան, քննարկվում են, նայում են, դիտարկվում են։ Անցյալ տարի երբելի Նուբարաշենում հրդեհ էր, որը հանգցնելու համար շաբաթներ պահանջվեցին, Երևանի քաղաքապետի խորհրդական Կամո Արայանը հենց տեղից պատմում էր, թե այս աղբավայրը փակելու ինչ նախագծեր են եղել թե խորհրդային տարիներին, թե անկախացած Հայաստանում։ Նաև վստահեցնում, որ արդեն թղթից գործի են անցնելու։ Հրազդանի սանիտարական նոր աղբավայրի մոդելով Նուբարաշենում դեռևս 2016-ին հաստատվել էր աղբավայր կառուցելու որոշումը։ Անցած տարի էլ լուրերի հետ զրույցում Արեյանը նշել էր, 4-5 տարում այն արդեն պատրաստ կլինի։ Այն գոքավոր տարածքում է լինելու 32 հեկտարի վրա։ Ծրագիրը վարկային էր, արժեքը 26 միլիոն եվրո։ Այն ժամանակվա տնօրենի փոխանցման մրցութային փաթեթներն արդեն պատրաստ էին, սակայն 2024-ի հուլիսին Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հայտարարեց, որ ծրագիրը չեղարկվել է։ 1 տասնամյակից ավել բոլորը փորձել են իրականացնել, ես անձամբ պատասխանատվությունը վերցրել եմ ինձ վրա ու ասել եմ, ժողովուրդ ջան, այս ծրագիրը մենք չենք կարող իրականացնել, որովհետև հենց ծրագրի հիմքում ներդրված այն տրամաբանությունը, որ 13-14 թվականից դրվել էր, թույլ չի տվել այս ծրագիրը, որպեսզի իրականացվի։ Արդյոք Նուբարաշենի Էրեբունու աղբավայրի այդ ծրագիրը կիրականացվի, այո, կիրականացվի վստահաբար։ Թե ինչ նոր ծրագիր կլինի, երբ ու այդ ընթացքում քանի անգամ այսպես ծխով կպատվի մայրաքաղաքի երկինքը, անորոշ է։ Մինչդեռ մթնոլորտային օդի այսպիսի աղտոտվածությունը կարող է նպաստել սիրտանոթային, սուր և քրոնիկ շնչառական հիվանդությունների, թոքի քաղցկեղի և այլ հիվանդությունների զարգացման ռիսկերի բարձրացմանը։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի շրջակա միջավայրի հիգիենայի բաժնից լուրերի հարցմանը արձագանքում են։ Այդ ազդեցությունը պայմանավորված է նյութերի կազմով, քանակով և ազդեցության ժամանակահատվածով։ Թե ինչ ու ինչ քանակությամբ է աղբավայրից թունավոր նյութեր արտանետվում, պարզելու համար շրջակա միջավայրի նախարարության հետ կապվել չհաջողվեց։ Կառավարությունը Նուբարաշենի աղբավայրը փակելու ու դրա փոխարեն Եվրամիության չափանիշներին համապատասխան սանիտարական նոր աղբավայր կառուցելու որոշում արդեն իսկ ընդունել է այս տարվա հունվարի 4-ին։ Իրինամ Կրչյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։